Եթե երբևէ քայլեք արևոտ ու կենսախինդ Ռիո դե Ժանեյրոյի փողոցներով, կարող եք մի պահ կանգ առնել ու զգալ ինչպես տանը, որովհետև այդ քաղաքի պատմության մեջ կա նաև հայկական շունչ։ Ինչպես է դա հնարավոր, հարմար տեղավորվեք եւ միասին բացահայտենք այս գեղեցիկ պատմությունը։ 1879 թվականին, երբ դեռ Բրազիլիան ապրում էր իր կայսերական շրջանը, այստեղ տեղափոխվեց Կոստանդնուպոլսում ծնված եւ Բելգիայի Կանտի համալսարանում կրթությունը ստացած հայազգի տաղանդավոր ճարտարապետ Միհրան Լատիֆյանը, ով հայտնի էր նաև Միհրան Լատիֆ անունով։ 1897 թվականի հոկտեմբերին Բրազիլիայի իշխանությունները հայտարարեցին մրցույթ Ռիո դե Ժանեյրոն ժամանակակից քաղաք դարձնելու եւ ներքաղաքային կոմունիկացիան բարելավելու համար։ Ուղարկված հարյուրավոր նախագծերից ընտրվեց Միհրան Լատիֆյանի առաջարկը եւ հենց իրեն էլ վստահվեց նախագծի ղեկավարի գործը։ Նրա տեսլականը պարզապես ճարտարապետական նախագիծ չէր, այլ համարձակ ու հեռատես փորձ էր, որով Լատիֆյանը կարողացավ հարմարավետ կոմունիկացիա ապահովել Ռիո դե Ժանեյրոյի բարդ ու բազմաշերտ տեղանքի համար։ Նրա նախագծի համաձայն քաղաքի ծայրամասային շրջանները միավորվելու էին լայն, երկար մայրուղիներով, բլուրները կապվելու էին կամուրջներով ու թունելներով, իսկ քաղաքը պահպանելու էր իր հարուստ բնությունը։ Լատիֆը ընդամենը 16 ամսում ստեղծեց 70 մետր լայնությամբ պերամար պողոտան։ Միհրան Լատիֆյանը հատուկ ուշադրություն էր դարձնում ոչ միայն քաղաքի ճարտարապետական տեսքին, այլև ազգային ու տեղական առանձնահատկություններին, որոնց նուրբ միաձուլմամբ էլ առավել գունեղ ու կենդանի էր դառնում այդ կրակոտ քաղաքի ձևավորման ընթացքում։ Այս նրբանկատ ու անձնվեր աշխատանքը բարձր գնահատվեց ինչպես Բրազիլիայի հասարակության, այնպես էլ կառավարության կողմից եւ Լատիֆիին պարգևատրեցին Վարդի պատվանշան մեդալով։ Երբ հետազոտական նախագծի շրջանակներում ես գտնվում էի Ռիո դե Ժանեյրո քաղաքում, ինձ համար առանձնակի ուրախության ու հպարտության առիթ էր Լատիֆյանի մասին լսել ու իմանալ հենց բրազիլացի գործընկերներիս կողմից, ովքեր իմ հայ լինելու մասին իմանալով ջերմությամբ ու երախտագիտությամբ պատմում էին Լատիֆյանի եւ այլ անվանի բրազիլահայերի մասին։ Այսպիսով, հարգելիներս, մի մոռացեք հետևել Ռենեսանսին նոր բացահայտումների համար եւ աշխարհի ցանկացած անկյունում փորձեք գտնել այդ փոքրիկ, բայց հզոր հայկական հետքը։